Վիետնամի պատերազմում զոհված ամերիկացիների անունները փորագրված են Սև մարմարի 140 կտորների վրա Վաշինգտոնի հուշահամալիրում։ Զբոսաշրջիկները լուսանկարում են ու լուսանկարվում տեղացիները փնտրում ազգականներին։ Ջեքսոն Կեմպիսկի կամ Ֆիցջերալդ ազգանունների կողքին հանդիպում են նաև Վիլյամ Մարկարյանը, Բրյուս Սագերյանը կամ Ջորջ Պետրոսյանը։ Հարևանությամբ կորեական ու երկրորդ համաշխարհային պատերազմների հուշահամալիրներն են։ Շատ ամերիկահայեր մասնակցել են նաև այս պատերազմներին և նույնիսկ եղան այնպիսիք, որոնք կռվեցին բոլոր երեք կռիվներում, նրանցից մեկն էր գնդապետ Ջորջ Ժուսկալյանը։ As you know, George died on July 4th, which was a very historic day in American history too. Ինչպես գիտեք, Ջորջը մահացավ հուլիսի 4-ին, մեր անկախության պատմական օրն է։ Այդ օրն են մահացել նաև նախագահներ Թոմաս Ջեֆերսոնը և Ջոն Ադամսը։ Ջորջի մահվանից հետո կապ հաստատեցի կոնգրեսական Ֆրենկ Վուլֆի հետ և հարցրեցի, կարող ենք արդյոք մեր բնակավայրի փոստատունը կոչել գնդապետ Ջորջ Ժուսկալյանի անունով։ Սպիտակ տան աշխատակից Գրեգ Մեթյուսոնը Ժուսկալյանների հարևանն է, կողքի ապրել են նախորդ դարի 80-ականներից։ Պատմում է 2010 թվականին կոնգրեսմեն Վուլֆը օրինագիծ պատրաստեց, որ նախ ներկայացուցիչների պալատում, ապա սենատում հաստատվեց միաձայն։ John McCain and some others took care of it and got it through the Senate within about a week's time. Սենատոր Մեքենն ու մի քանի ուրիշ սենատորներ հովանավորեցին, որպեսզի այն արագ վավերացվի նաև Սենատում, մեկ շաբաթում հաստատեցին ներկայացնելով Բարակ Օբամային։ Սկզբից մինչև վերջ ամբողջ գործը մեկ ամիս տևեց, ինչն աննախադեպ արագ է։ Եթե հաշվի առնենք, որ օրինագիծն անցավ կոնգրեսի երկու պալատներով և ստորագրվեց անձամբ նախագահի կողմից։ Տիկին Լուսին Ժուսկալյանը, հայ գնդապետի այրին, տանը ժամանակ առ ժամանակ դիտում է 2011 թվականի մայիսյան արխիվային այս ձայնագրությունը, երբ Սենտերվիլ քաղաքի փոստատան մոտ աննախադեպ մարդաշատ էր։ Այդ օրը այն պաշտոնապես կոչվեց գնդապետ Ջորջ Ժուսկալյանի անվամբ։ Եկել էին Վուլֆը, Մեթյուսոնը, Պենտագոնի պատվիրակությունը, հայ հոգևորականներ, կոնգրեսմեն Վուլֆը, որ հայ համայնքի հետ տարիներով մոտ էր, գնդապետի ռազմական գործերը նշելուց բացի խոսեց նաև հայկական թեմայով։ We were at the forefront of Armenians immigrating to this country, having left where they had gone through the Armenian genocide. Ռացոնողներ Միացյալ Նահանգներում վաղուց հաստատված հայերից էին, որոնք հեռացան իրենց երկրից, խույս տալով այո ցեղասպանությունից։ Նայելով անցյալին, մեր պետությունը պարտավոր է պաշտոնապես ճանաչել այն, ինչ տեղի ունեցել։ Ժուսկալյանի հայրը հայկական եկեղեցի հիմնեց մեր երկրում։ Գնդապետը միշտ մոտ էր կանգնած եկեղեցում և հավատում էր, որ պետությունից բացի պետք է ծառայել նաև համայնքին։ Ու որպես հաստատում Վուլֆի խոսքերի, տանը կողքի ամերիկահայսպայի մեդալներն են ու Վազգեն Վեհապարի կոնդակը։ Ժուսկալյանը եկեղեցուն իր ծառայությունների համար Էջմիածնից ստացավ ներսե շնորհալի շքանշանը։ Առանձին կախված է Դուայթ Էյզենհաուերի նկարը ստորագրված, գեներալ ապա ամերիկյան նախագահ Էյզենհաուերի հետ մեր հայրենակիցը աշխատել է տարիներով։ Վիետնամ, Կորեա, Էյզենհաուերին չիֆով ստավ շահը, Պարսկաստանի թագավորին ադվայզեր էր ամերիկյան կողմեն, և որ վերջը ռիթայր եղավ 67-ին, առաջնորդարանի բորդին վրան էր, միշտ ժողովներու գերտար Սենտ Մերի եկեղեցին գծարայեր։ He loved this country, but he loved Armenia and Armenians. Նա սիրում էր այս երկիրը, բայց եւ շատ էր սիրում Հայաստանն ու հայերին, երբ փոքր էի, ինձ ամեն ամառ ուղարկում էր հայկական միջոցառումների ծառայելու ամերիկահայ համայնքին, եկեղեցում կամ հայկական համագումարում։ Ասում էր, ճիշտ է, դու ամերիկացի ես, բայց երբեք չմոռանաս, որտեղ են արմատներդ։ Լուսին Ժուսկալյանը հաճախ է գալիս այստեղ, ճանապարհի մոտ կանգնած փոստատունը ամերիկահայ գնդապետի յուրօրինակ հուշարձանն է, կոնգրեսմենների ու նախագահի ստորագրություններով վավերացված։ Ջեմի Քանգլտոնը Վիրջինիա նահանգի Սենթերվիլ քաղաքի Ջորջ Ժուսկալյանի անվան փոստատան մենեջերն է։ He was an example of one of the best Americans. Նա լավագույն ամերիկացիներից էր, ներգաղթյալի որդի, որը մեր ազգի պաշտպանության և աշխարհում ազատության նվիրյալը դարձավ։ Ժուսկալյանին բարձր են գնահատում իր ծառայության ու նվիրումի համար։ Թոշակի անցնելուց հետո բանակի գեներալ Ջուլիոս Պեկտոնը ապրում է տարեց զինվորականների համար նախատեսված տանը։
60-ականներին, երբ Կուբայի ճգնաժամի պատճառով Սովետ Միություն Միացյալ Նահանգներ հակասությունները հասան ծայրակետին, այն ժամանակ դեռ Մայոր Բեկթոնը իր վերադաս Ջորջ Ռուսկալյանի հետ Ֆրանսիայում մշակում էր ծրագիր, որ եթե խորհրդային բանակը գրավեր արևմտյան Եվրոպան, ինչպես էին այնտեղից տարհանելու ամերիկացի քաղաքացիականներին։ Այսօր հայ գնդապետի մասին խոսելիս գեներալի աչքերում նկատելի են արտասուքի կաթիլները։ Իդեալական մարդ էր, լավ հրամանատար, մինչև իր կյանքի վերջը պահպանեցինք լավ հարաբերությունները։ Երբ երեք աստղանի գեներալի կամ գեներալ գնդապետի կոչումը ստացա, նա չկարողացավ գալ կոչումը շնորհելու արարողությանը։ Հետո, երբ հանդիպեցինք, ասաց, արի նշենք 4 աստղանի գեներալ ստանալը, որ եթե այդ մեկն էլ բաց թողնեմ, իմանանք, որ միասին առաջինն ենք տոնել։ Այդպիսի մարդ էր, միշտ դրական։ Արլինգտոնի ռազմական գերեզմանատունը ամերիկացիների համար ունի մոտավոր նույն իմաստը, ինչ եռաբլուրը մեզ համար։ Այստեղ են մարտի դաշտում զոհված զինվորականները։ Մի փոքր որոնելուց հետո կարող ես գտնել հայկական յան ազգանվամբ գերեզմանակարեր։ One of the most decorated US Marines in World War II was Corporal Harry Kazarian. Երկրորդ համաշխարհայինի տարիներին ամենաշատ մեդալ ստացած ծովային հետևակի զինվորականներից մեկը սերժանտ Հարի Կիզիրյանն էր։ Նա մասնակցեց Օկինավայի արյունալի ճակատամարտին ճապոնացիների դեմ։ 1996 թվականի դեռևս Կիզիրյանի կենդանության օրոք Providence քաղաքի փոստատունը կոչվեց իր անունով։ Այս պիսով ամերիկայի զինվորականների անունով երկու փոստատուն կա երկրում։ Ամերիկահայ զինվորականներին տարիներով ուսումնասիրում է Գրեգ Ավտանդիլյանը։ Նա ուշագրավ պատմություններ ունի, օրինակ թե ինչպես ամերիկահայ Կարլ Գենյանը 1943 թվականին պարաշյուտով իջնելով Կարմիր բանակի վերահսկած տարածքում պատահաբար այստեղ հանդիպեց Հովհաննես Բաղրամյանին։ Վետերանների օրը Միացյալ Նահանգներում նաև հայ մարտիկների օրն է, որոնք ծառայում են սկսած 19-րդ դարի քաղաքացիական պատերազմից մինչև մեր օրերը։ Աբրահամ Լինկոլնի ղեկավարման տարիներից սկսած մինչև մեր օրերը առնվազն 150 տարի շարունակ ամերիկահայերը մասնակցել են ամերիկյան պետության մղած բոլոր պատերազմներին։ Գրեգ Ավտանդիլյանի հաշվարկով երկրորդ համաշխարհայինին զինվորագրվեցին 18,000 հայեր, այն դեպքում երբ համայնքի թիվն այդ շրջանում 120,000-ի սահմաններում էր, այսինքն ռազմաճակատ մեկնեց մոտ 15%-ը, սա աննախադեպ բարձր մոբիլիզացիոն ցուցանիշ է։ Իսկ թե ինչու այդքան մեծ թվով հայեր մեկնեցին ճակատ, Ավտանդիլյանը նույնպես բացատրություն ունի։ Մեծ եղեռնի տարիներին Միացյալ Նահանգները աննախադեպ մարդասիրական օգնություն ցուցաբերեց հայերին, ու երբ վրա հասավ երկրորդ համաշխարհայինը, նրանցից կամ իրենց զավակներից շատերը գնացին ռազմաճակատ պարտքը վերադարձնելու։ Հայկ Կարամ Նահապետյան, Գևորգ Թաշյան, Առաջին ալիք, Վաշինգտոն։